Ես հիմա ուզում եմ խոսել պատերազմը ինչ որ այս տեղեր ունենում Պարսկաստանի եւ Իսրայելի միջև դադարել է որ դա պիտի ցուցադրեմ նախագահ Թրամփը միջամտեց թե Ամերիկան ռմբակոծեց նաեւ Իրանը որ քիչ հետո կանդրադառնամ հիմա թվում է որ առայժմ երկու կողմերը ընդունել են դժվար էր Թրամփը ուզեցել էր ինքը ուղակի կամ իր միջոցով կապվեն Այաթոլլահ Խամենեին, որ ավել շուտ այդ աշխատանք կատարվեր, բայց չէին կարողացել իր հետ կապ հաստատեն, որովհետև անընդհատ գնում ռմբակոծում եւ սպանում են Իրանի բարձրագույն ղեկավարներին, ցամաքային ուժի, օդուժի եւ նավատորմի գեներալներին բոլորին Իսրայելը Պարսկաստանում վերացրել է նաև որոշ նախարարներ անցյալում գիտնականներ եւ հիմա նաև մեկ գիտնական որ գնացել թաքնվել էր Թեհրանից դուրս էր գնացել գտնում են ուրիշ քաղաքում այնտեղ իրեն վերացնում են բոլոր այսպես դրություն է տիրում ես հիմա այստեղ ձեզ ցուցադրեմ տեսնեք տեղի ունեցող այսպես է սա Ֆերդո ամենամեծ ատոմակայանն էր Իրանի որտեղ հողա սարի տակ թաքնված ատոմակայան ասում են կառուցել է այնտեղ հիմա սա ինչ որ ռմբակոծեն են եւ ասվում է որ 3-ից 6 ամիս իրենց աշխատանքը կոնե հետաձգվելն է այդ նուկլեար պրոգրամի հետաձգվելը ոմանք ասում են ռմբակոծված է բայց որևէ ճառագայթներ եթե ռմբակոծված է պետք է լիներ ատոմական ճառագայթներ տեղի ուներ բայց ասում են ոչ մի այդպես չի գրանցվել որ մի բան վնաս ասել ոմանք ասում են 900 կիլո այդտեղ այդ հարստացած այսինքն 900 pound ավել շուտ որ 400 կիլո հեռացրել էին այդ կենտրոնից նախատեսել էին որ կարող է ռմբակոծեն բայց հիմա հստակ չի եւ ոմանք ասում են շենքն է կամ այդ տարածքի փլվեն է բայց ինքը ատոմակայանը մնացել է հիմա նախագահի խոսնակն է որ ասում է ճշմարտություն չունի Իսրայելը անընդհատ ռմբակոծում է եւ այստեղ տեսնում եք Իրան եւ Իսրայելի պատերազմը շարունակվում է հիմա եւ ceasefire այսպես տեսնում եք նախագահ Թրամփի արտահայտությունն է սա որ այս զինադադարը գործադրելի է եւ պիտի պահել այսպես այսինքն պատերազմը շարունակվի երկար ժամանակվա համար ասում է Թրամփը այս բերումով հիմա ինչքան կլսի Իսրայելը որովհետև թվում է այս վերջին ժամանակ որևէ մեկի չի լսում երբ ուզում է արձակում է երբ ուզում է ռմբակոծում է սա ամերիկյան 7 օդանավներն էին որ Ֆերդո այստեղ տեսնում եք 7 որ ռմբակոծեն է սա ինչ որ տեղի էր ունենում ասում են այսպես էր հիմա որ ռմբակոծեն են բան չի մնացել այնտեղ ասում է ամերիկան է ասում Ֆերդոն տեսնում եք ծախում եւ ինչ որ արտահայտվել են որ նախատեսում են այս ատոմակայանի աշխատանքը ինչ որ քիչ առաջ նաեւ ասացի առնվազն 3-ից 6 ամիս հետաձգված է այդտեղ եւ այն սպիտակ տուն ասում է նրանք որ ասում են այսպես չի կարողա մինչեւ 6 տարի հետաձգված լինի այդ աշխատանքը այստեղ նախագահ Թրամփն է եւ գրոսի այս տեսնում եք այստեղ անձնավորություն որը ՄԱԿ-ի այն սա ՄԱԿ-ի կողմից հանձնարարված էր որ Իրանի հետ երկար տարիներ բանակցության մեջ է որ Իրանը 3.6 այսպես ավել չհարստացնի
ատոմը ավելի շատ չհարստացնի, բայց ասում է, որ 60%-ով բարձրացրել են եւ թվում է, որ տարիներ այս աշխատանքը հետաձգված է կամ չեն կարող շուտով այդպես շարունակեն։ Նախագահ Թրամփն է, որ հայտարարել է, որ իր ցանկությունն է, որ Իրանի հետ այս համաձայնագրի հետևանքով պատերազմը կանգնելու։ Նախագահ Թրամփը նաև պարկասած էր Նաթանյահուին վրա, որովհետև չէր ժամանակի նախագահի ցանկությունն էր, գիտեք, 1967 թվականին պատերազմ տեղի ունեցավ Իսրայել-արաբ երկրների միջև, կոչվում է 6-օրյա պատերազմը։ Սա նախագահ ասում է, սա 12 օրվա պատերազմ էր, որ ես ցանկությունս է, որ ավարտի բերեմ, եւ Նաթանյահուն գնում էր նորից ռմբակոծում էր, դրա համար խիստ բարկացած էր նախագահ Թրամփը կամ գոնե առնվազն այդպես արտահայտվել էր։ Այստեղ տեսնում եք, երբ իրեն հետ խոսում է, ասում է Իսրայելը հակադարձել է այս retaliate ռմբակոծել է, եւ ես ասել եմ օթանավները հետ կանչիր, այսինքն Նաթանյահուին ասել է, որ օթանավները, որ գնում են ռմբակոծեն Իրան, հետ կանչիր այդ օթանավներին։ Գիտեք, այս բոլոր օթանավները բենզինը ստանում են ամերիկյան օթանավ, այսինքն թանկերից, որտեղ բենզին ունի, օդի մեջ պետք է ստանան բենզինը ստանան, բարելանյութ ստանան, որ կարողանան շարունակեն հետ վերատա, այսինքն Իրան գնան, վերադառնան Իսրայել, այսպես է, որ ասել եմ, Թրամփն է ասում, որ իրեն ասել եմ no more war, այսինքն պատերազմը չեմ ուզում շարունակվի։ Նաև այս 3 անձնավորություն նախագահի օգնական փոխնախագահ Վանսը, արտգործ նախարարը եւ յուրահատուկ անձը, որ նախարարը հատկացրել առաջում Վիտկաֆ անունով, քիչ առաջ նաև ասացի, աշխատել էին Իրանի ղեկավարի հետ կապվեին, բայց հնարավորությունը չեն ունենում, այսպես Իրանի ղեկավարին Խամենեին չեն կարողանում հասնել ու խոսել զինադադարի մասին նախագահի պատգամը, Թրամփի պատգամը իրեն հասցնեն, չեն կարողանում։ Ես ուզում եմ շարունակել այս նյութը, պատերազմը, ինչ որ 1000 հոգի Իրանում սպանվել են, 4000-ի չափ վիրավորված են, Իսրայելում 25 հոգի են սպանվել, 300 հոգի վիրավորվել են։ Նախագահը շնորհավորում է բոլորին, որ 6 ժամ, այսինքն սա մի քանի ժամ առաջ է ինչ որ գրել էր, որ 6 ժամ հետո զինադադար է լինել, ceasefire, տեսնում եք այդտեղ, եւ Աստված օրհնի, սա տարօրինակ բան է, Աստված օրհնի Իսրայելին, Աստված օրհնի Իրանին, Աստված օրհնի Միջին Արևելքի ժողովրդին, երկրներին, Աստված օրհնի Ամերիկային, տեսնում եք United States, եւ Աստված օրհնի աշխարհին, ասում է սա, այսինքն գրեն է սա Twitter գրեն է, այդպես գրեն էր։ Հիմա այստեղ այն ամենակարևոր կետերը, որ Ամերիկան է ռմբակոծել, Իսրայելը մասամբ տեսնում եք ցախում Իսրայել երկիրը որտեղ է, Իրանը որտեղ է, Իսրայելը Իրանի բոլոր տարածքը ռմբակոծել է, Ամերիկան 3 կետ ռմբակոծել էր, 7 B2 տեսակի օթանավ, որը 13600 կիլո ռումբ, պատկերացրեք 13600 կամ 30000 pound ռումբ են գցել այնտեղ, Ֆերդո, տեսնում եք ամենավերևում, Նաթանզը, որ իսրայելցիք նաև ռմբակոծել էին, եւ Իսվահան ռմբակոծել է Ամերիկան, 7 օթանավ այդ Ֆերդո ռումբ են հացակել, որպեսի ատոմակայանը աշխատանքը դադարի։ Հիմա ասացի այդպես հարց է, որ աշխատանք դադարել է թե ոչ։ Այստեղ տեսնում եք, ասում է, որ հաջողությամբ կարողացել ենք այս պատերազմը կանգնեցնել եւ դեմ ենք պատերազմ շարունակվելու, ասում է Ամերիկան է ասում։ Ղաթարը սպասում էին, որ Իրանը ռմբակոծի ամերիկյան մի խարիսխ, մի բեյս
ընտրեցին Ղաթարը, որտեղ ամենամոտիկն էր Իրանի, բայց նախապես ասեն էին ամերիկացիներին տեղեկացրեն, որ ռմբակոծելու են։ Սա Իսրայելի ռմբակոծումն է Իրանում։ Նա ինչ որ ռմբակոծեցին այդտեղ, եթե Էվինում բանդ գոյություն ունի Իրանում, որ քաղաքական բանդարկյալներին են պահում այդտեղ։ Գնում են այդ բանդի դուրը Պարիս પર Իսրայելը ռմբակոծում է, որ բանդարկյալները կարողանան քաղաքական բանդարկյալները փախուստան, բայց թվում է, որ չեն կարողացել այդ բանդարկյալներից որևէ, բայց տեսնում եք այդ բանդը Իրանում բանդն է, որը ռմբակոծված է։ Իրանը վերջին վայրկյանին նաև մեկ ռումբ հրթիռ դեպի Իսրայել ղրկեց, որտեղ պատճառ 3 հոգու մահվան պատճառ եղավ, սա Իսրայելի շենքն է, ինչ որ վերջին ժամերին, երբ որ Իսրայելը դեռ շարունակում էր Իրանը ռմբակոծել, նաև նրանք այստեղ տեսնում եք այս շենքը լրիվ վնաս են հասցրել, այս վերջին աշխատանքն էր Իրանի, որը այդ ռումբը կարողանում է գնալ եւ հասնել այդ շենքը վնասել։ Հիմա ես ուզում եմ ինչ որ ձեզ այստեղ ցույց եմ տալիս, ընդհանուր մահացած եւ վնասված Իսրայելում 3431 է։ Մոտավորապես Իրանում նույն է վնասված եւ մահացած, բայց վնասվողները տեսնում եք ընդհանուր էր, մահացողները Իսրայելում ընդամենը 30 հոգի է Իսրայելում մահացել։ Իրանում 927 հոգի են մահացել, բայց ընդհանուր վնասվողները մասամբ նույն են երկրի միջև։ Ես մի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, շարունակեմ ծրագիրը, ծրագիրը հովանավորում է Prime Med Pharmacy հովանավորում է ծրագիրը։ Prime Med Pharmacy գտնվում է Glenox եւ Highland փողոցի ճիշտ հատման կետում է գտնվում։ Եթե դուք ուրիշ տեղատունից տեղ եք վերցնում, այս հեռախոսահամարը ձեզ մոտ նշանակեք 818-600-777, շատ հեշտ է հեռախոսահամարը, կարող եք, եթե կողք չեք այն տեղատունից ինչ-որ տեղեր վերցնում եք, այստեղ զանգահարեք, իրենցից անպայման իրենք խոստանում են, որ դուք կողմ մնաք։ Ծրագիրը հովանավորում է Հակոբ Չոփորյանի փաստաբանական գրասենյակն է հովանավորում։ Հակոբ Չոփորյանի երկու դուստրեր, որ նրանք նաև փաստաբաններ են, ձեզ առաջարկում են, եթե հեռախոսահամարը նշանակեք, իրենց հետ խորհրդակցեք, եթե ակսիդենտ եք ունենում, ավտովթար եք ունենում, այստեղ զանգահարեք։ 35 տարվա փորձառություն եւ իր երկու դուստրերը իրեն փաստաբաններ նաև միացել են, ուրեմն այստեղ զանգահարեք, եթե ունենում եք ավտովթար։ Դոկտոր Բարսեղյան եւ Մահտեսյան հովանավորում են ծրագիրը, գտնվում է իրենց գրասենյակը կամ ատամնաբուժարանը գտնվում է 372 Ալիվ եւ Գլենոքս փողոցի հատման կետում է գտնվում, հեռախոսահամարը այստեղ գրված է, զանգահարեք ժամադրության համար։ Որևէ հարց ունեք ատամի հետ, մաքրման կարիք ունի, պրոթեզ պետք տեղադրեք, ուրիշ ատամացավ ունեք, այդ հեռախոսն է։ M&M Liquor Market հովանավորում է ծրագիրը։ M&M Liquor Market Գլենոքս փողոցի վրա է, նախ որ EBT card են ընդունում, նպարատուն է եւ խմիչքի խանութ, այսպես Liquor Market, տեսնում եք, եւ եթե $30 եւ ավելի առևտուր անեք այս խանութի մեջ, 10% զեղչ են տալու ձեզ կվերադառնա։ Ձեզ ասացի ամերիկան ռմբակոծել էր Իրանի 3 քաղաքներ, իսկ հետո նաև Իրանը, որպեսի երկրի մեջ ասի, մենք նաև պատասխանեցինք, ռմբակոծել են, մենք էլ ամերիկացիներին վնաս պիտանք, ուրեմն Քաթարում այսպես աշխատանք կատարեցին, որ դրանք անդրադառնամ նաև քիչ հետո, ամենայն դեպս նախագահ Թրամփ ասել էր, որ սա շատ թույլ պատասխան էր, որովհետև միայն մի ռումբը դա էլ չուզեցին վերացնեմ, որտեղ պիտի վայր ընկներ միտեղ, որ որևէ մեկի չեր վնասի, հիմա ես այստեղ ուզում եմ շարունակեմ, այս նյութը տեսնում եք, նախագահ Թրամփն է, ինչ որ գրում է, տեսնում եք,
շատ թույլ էր իրենց պատասխանը մենք սպասում էինք եւ մենք վերացրել ենք իրենց այդ հրթիռները ինչ որ ղրկեն են դեպի մեզ որևէ ամերիկացի չի վնասվել եւ ավել կարևոր ասում են նախագահ Թրամփը կամ գրեն էր սոցիալ մեդիայի վրա շնորհակալություն այդեմ Իրանից որ նախապես մեզ տեղեկացրել էր որ մենք հրթիռ ենք ուղարկելու ձեզ եւ դրա համար որևէ մեկը մարդկային վնաս չի եղել այսինքն Իրանը տեղեկացրել է Ամերիկային որ մենք հրթիռ ենք ղրկելու որտեղ ենք ղրկելու եւ շնորհավորում եմ աշխարհին սա հիմա այն ժամանակն է որ պետք է խաղաղություն բերենք աշխարհին տեքստերը կամ սոցիալ մեդիայի վրա գրեներ նախագահ Թրամփը ժամանակ առաջ էր որ նախագահ հանդիպել էր ամերիկյան զորքի հետ եւ այսպես մինչև վերջի վարկյանը ստիպված եղավ Սպիտակ տուն որ զանգի Նեթանյահուին որ դադարեցնի այս հարձակումները այսպես տեսնում եք Չինաստանը նաև Չինաստանի հետ խոսել էին եւ նաև փորձել էին Թուրքիայի հետ նաև կապ հաստատեին որ Իրանի հետ խոսի որպեսի այսինքն ամերիկացիները որպեսի դադար լինի այսպես տեսնում եք նաև ինքը ուզում էր որ իր ղեկավարությունից փոխնախագահը իր խորհրդատուներից մեկը Վիտկոֆը նրանք Իրանի հետ կապվեն որ պատերազմը ավել շուտ ավարտի բերեին եւ անգամ ասել էր որ ինքը պատրաստ է հանդիպի կամ խոսի Իրանի ղեկավարության հետ տեսնում եք այստեղ Խամենեին որտեղ չէին կարողացել իրեն գտնեն ոչ ոք չգիտեր որտեղ է թաքնված որ կարողանան իրեն հետ կապվեն եւ հանդիպում լինի Թրամփի եւ Իրանի ղեկավարի միջև այսպես տեսնում եք աչում ռմբակոծումից հետո ցախում Իրանի ատոմակայանն եք տեսնում որը ամերիկյան այդ առաջին անգամ է որ B2 օթանավը օգտագործել էին այդպես խոշորում տանել եւ գցել երկրի այդ ատոմակայանի վրա նաեւ Իրանը հատուկ պատգամ էր ուղարկել որ եթե դուք մասնակցեք մենք Ամերիկայի մեջ կասենք որ այսինքն անձիկ տերորիստական աշխատանք կատարեն Ամերիկայի մեջ ասեն նախքան ամերիկան ռմբակոծի Իրանը այդպես պատկամ էին ուղարկել Սպիտակ տուն իսկ հիմա ինչ է տեղի ունենում հիմա խաղաղ է ամենտեղ այսինքն Իսրայելը Իրանը այս զինադադարը թվում է որ մինչ հիմա մնացել է մարդիկ հիմա տեսնենք Իսրայելում եւ Իրանում ինչ է կատարվում եթե անցնենք առաջ այստեղ տեսնում եք սա պատերազմը երբ տեղի էր ունենում իսկ հիմա տեսնում եք այդտեղ ռումբ էին ղրկում մեկը մյուսի հարձակում էր տեղի ունենում եւ մարդկանց Իսրայելում այնտեղ իրենք նկուղներում տեղ ունեն որ գնան թաքնվեն այսպես տեսնում եք վերջի վարքյանին Իրանի ռումբն է որ վայր ընկնում է շենքի վրա եւ 3 հոգի մահանում են իսկ հիմա նախագահի այդ ցանկությունը տեղի ունեցավ սա վերջին Իսրայելի օթանավ ռազմօթանավն է որ գալիս է Իրան եւ ռմբակոծում իսկ հիմա Իսրայելում տեսնում եք մարդիկ դուրս են եկել թաքնված էին միշտ կառավարությունը ասում էր մտնեն այնտեղ ապահով տարածք ունի այսպես տեսնում եք Իսրայելում է որ երկար ժամ 12 օրեր դուրս չէին եկել այսպես չէին պտտում ինչ տեսնում եք Իրանում է հիմա մարդիկ դուրս են եկել որ ասեն են որ ռմբակոծումները դադարեն է դուրս են եկել այսպես տեսնում եք եւ ուրախ են օրեր մտահոգ էին մանավանդ Թեհրանում 17 միլիոն մարդու
Ամերիկան ասել էր որ թողնեն հեռանան, բայց ուր պիտի գնան, ամեն մարդ որ մեքենա ունի եւ Իրանում խիստ բենզինը պակասում էր, չկա գոյություն չունի, որտեվ Իսրայելը ամեն այդ նավթա պահեստները ռմբակոծում էր, որ ինչպես պիտի գնային, դրա համար այդպես հիմա ուրախ են, որ զինադադար է տեղի ունենում։ Ես հիմա ուզում եմ նաև խոսել Ամերիկայի Supreme Court-ը Գերագույն ատյանը մեկ որոշում տվեց այսօր, որ գիտեք այս անօրինականներին վերջին ժամանակ տանում էին, այսինքն ցանկություն ունեին Սուդան տանեին, South Sudan։ Սուդան այդ երկիրը գիտեք, որ Աֆրիկայում որպեսի կարողանան անօրինականներին այստեղից հեռացնեն, տանեն այնտեղ, հետո անձը ինչ որ պիտի անի, այնտեղից պիտի անի, սա դատ բացառին, որ իրավունք չունեք դուք տանեք մեկ ուրիշ երկիր անձին, եւ այսպես Supreme Court-ը ասաց, որ անօրինականներին կարելի է, կառավարությունը կարող է ղրգի այնտեղ 6 դատավորներից, որ ավել Republican հակում ունեն, քվեարկեցին իշահ այդ հարցին, 3-ը դեմ քվեարկեն էին, բայց ամենայն դեպս որոշումն է, որ կարող են արտաքսեն անօրինականներին, ինձ որ ձերբակալված են այնտեղ։ Հիմա քիչ հետո պետք է ցույց տամ բանդ են պատրաստում, որ ազատազրկեն որոշ անձիկ անօրինականներին Ֆլորիդայում, դրա մասին խոսեմ, Իստրագիրը հովանավորում է Մարգարյանյան փաստաբանական գրասենյակն հովանավորում ծրագիրը։ Եթե դուք վարձել եք, վարձակալ եք, վարձել եք բնակարան, դա կլինի ապարտման կամ առանձնատուն։ Այդ տան մեջ պահարանը բացում եք միջատ կա, միջատները գնում գալիս են, մրջուն կա, մուկ կա, դա բնակելի չի, ձեզ պիտի հատուցում տան, այս անցյալ ամիսների համար ձեզ գումար պիտի տան այսպես, այդ դուք ոչինչ չեք վճարում, մինչև այս փաստաբանը կարողանա աշխատանքը իր կատարի եւ երբ գումար վճարեն, դուք իրեն կվճարեք։ Նախապես խորհրդակցությունը եւ որևէ գումար դուք կարիք չունեք իրեն վճարելու։ Hollywood Piano-ն է հովանավորում ծրագիրը։ Hollywood Piano-ն գտնվում է 440 South Royal Parkway, Pasadena, մեծ վաճառք է տեղի ունենալու այս շաբաթավերջին, ուրբաթ շաբաթ կիրակի մեծ վաճառք ունեն 97-րդ տարեդարձն է, ինչ որ տոնելու են, այսինքն աշխատանքային տարեդարձն է, ամեն ինչ զեղչված է եւ ուրբաթ օրը հատկացրել են հայությանը, որ դուք կարող եք գնաք, այնտեղ է լինելու Արմեն Ահարոնյան, երաժշտագետ, Դաշնամուրի վարպետ, մայստրո Արմեն Ահարոնյան այնտեղ է լինելու եւ մուտքը ազատ է, բոլորդ կարող եք գնալ։ Իրենք խնդրում են, եթե կարող եք զանգ արեք, որովհետեւ այդտեղ նաեւ լինելու է խորտիկներ է լինելու, ըմպելիք է լինելու, չիփս եւ այլն բոլորը լինելու է, դրանքից որ դուք անվճար մուտքը ազատ է, կարող եք երաժշտություն լսել, համաշխարհային երաժշտություն եւ նաեւ հայկական ինչ որ այդտեղ է լինելու պարոն Արմեն Ահարոնյան խմբավար երաժշտագետը։ Ծրագիրը հովանավորում է նաեւ Քարավան ռեստորանն է հովանավորում ծրագիրը։ Քարավան ռեստորան գտնվում է 1108 West Glenox փողոցի վրա է գտնվում, ճաշ եւ ընթրիքի ժամանակ կարող եք այցելել Քարավան ռեստորան։ Երևան Shipping հովանավորում է ծրագիրը, եթե ծանրություն եք Հայաստան ղրգելու, կարող եք օդանավով ղրգեք իրենց մոտ։ Նաեւ կարող եք օվկիանոսի միջոցով նավով ուղարկեք։ Իսկ օդանավով ընդամենը $2.99 է։ Մի քանի օրից հետո ձեր ազգականը իր ծանրոցը կստանա, իսկ նավի միջոցով 2.5 ամիս տևելու է, բայց գինը մասամբ շատ իջեցրել են, որ անմիջապես կարողանաք ուղարկեք։ Նաև $100 ղրկեք, ընդամենը $1 եք տալիս այդ փոխանցման համար, ուրեմն դրամի փոխանցում ընդամենը 1%։ Եվ եթե ձեր
կահկարասիկ ունեք, մեքենա ունեք, շկաֆ ունեք, բոլոր ուզում ղրկեք Հայաստան, խիստ սեղմ չեն ձեզ տալու։ Երկու կենտրոն ունի Երևան Shipping, Lancashire-ում, փողոցի վրա North Hollywood, Glendale-ում, East Palmer, Adams փողոցի հատման կետում է գտնվում, կվերադառնա։ 450 միլիոն գումար մնացել է ինչ-որ նախագահ Բայդենի ժամանակ անօրինականներին աշխատում էին, որ այս երկիրը եկել են 12 միլիոն, հնարավորին չափ որոշ մարդկանց բնակարաններ տալ, վարձը տալ։ Այդ նախագահ Թրամփը հիմա այդ 450 միլիոնը հատկացրել է, որ անօրինականներին, որ ձերբակալել են, միտեղ իրենց կարողանան պահեն։ Հիմա Alcatraz-ը Սան Ֆրանսիսկոյի շրջանում մեկ հայտնի բանդ է այնտեղ, այդ անունը տրել են Ֆլորիդայում մահճակալ, այսպես ժամանակավոր տնակներ են սարքում, որպեսզի անօրինականներին այդպես պահեն այդտեղ 60,000 մարդու ձերբակալել են, որ դիփորտ անեն, արտաքսեն այս երկրից, 60,000 մարդ այդպես է, որ ուզում են անեն, եւ կառավարությունը աշխատում է հասցնի 100,000 մահճակալ տարածք, որ կարողանան անօրինականներին այդտեղ պահեն։ Ես ուզում եմ հիմա ցույց տալ, որ դուք տեսնեք, այսպես տեսնեք այդ սպիտակ տեսնեք տնակներ են պատրաստում։ Ֆլորիդայում գիտեք կոկորդիլոսը, crocodile այնտեղ շատ կա, միտեղ տեղավորեն են, որ շրջապատը տարածքը, այսպես տեսնեք alligator Alcatraz անունը տրել են, որ անձը չհամարձակվի մտնի ջրի մեջ, այդ կոկորդիլոսը երևի իրեն կվերացնի, այսպես տեսնում եք, ուրեմն այդտեղ պատրաստում են բանդ կամ պահում են այս անօրինականներին, մինչև հետո ժամանակը կա իրենց արտաքսեն, այսպես տեսնում եք ձերբակալում, ղրկում են այնտեղ, որ դա ցանկություն է նախագահի, որ 1 միլիոն գոնե անօրինական երկրից հանի տարի, այսպես ասեն։ Այդ 450 միլիոնից, որ ասացի անօրինականներին բնակարան էր տալիս Բայդենը, հիմա օգտվում են այս անօրինականներին այդտեղ պահելու, այստեղ տեսնում եք անընդհատ ամենտեղ ձերբակալում են, նաև տեղի ունեցավ Գլենդելում, Էվերետ եւ Քոլորադո փողոցի վրա այնտեղ քարվաշ կար, այնտեղ ձերբակալում են, բայց ում որ ձերբակալել են այդ քարվաշի աշխատող էր, բայց ուրիշ տարածքներում գնում են եւ այսպես ձերբակալում են անօրինականներին։ Ես ուզում եմ հիմա ցույց տալ Չինաստանում մեկ թրակ տեսնեք, որ կամուրջի վրա կախվեն է, այսպես տեսնում եք, այս թրակն է, կամուրջն է, ինչ որ վրան մնացել է եւ կարողանում են կան եւ վարորդին փրկում են այս թրակի միջից, բարեբախտաբար այդ մարդը, այսինքն թրակը վայր չի ընկնում կամուրջի վրայից եւ իրեն փրկում են։ Նաեւ ես հիմա ուզում եմ ցույց տալ ՆԱՏՕ-ի կամ NATO-ի համագումարն է տեղի ունենում 32 երկրներ ՆԱՏՕ-ի անդամներն են, դրանց մեջ նաեւ նախագահը ներկա էր Նիդերլանդ, Հոլանդիայում տեղի էր ունենում, այստեղ տեսնում եք, հետաքրքիր է նախագահին տեսնում եք, իր կողքին միշտ աշխատում է Ռաջաբ Էրդողան, Թուրքիայի նախագահը, տեսնում եք 32 հոգի են, միշտ գալիս է կանգնում է Թրամփի կողքին նկարվելիս, այսինքն մեծ աշխատանք է տանում, որ անպայման իր կողքին լինի, անցնենք առաջ, այս ժողովն է ինչ որ տեղի ունեցող Հոլանդիայում եւ մտահոգ էին պատերազմի մասին, բարեբախտաբար պատերազմը հիմա եկավ ավարտի եւ հույս ունենք, որ մի արդյունք կտա ՆԱՏՕ-ի պատասխանատուներից եք տեսնում։ Նախագահներ, որ ժամանակ առաջ էր մեկ ուրիշ համագումարից, որը Կանադայում տեղի ունենում, մի օր առաջ թողավ եկավ, որպեսի ծրագրեն այդ հարձակումը, ինչ որ պիտի տեղի ունենար Իրանի վրա 3
տարբեր կետեր արձակվել էին։ Այսպես տեսնում եք, Ուկրաինայի մասին նախագահ Զելենսկին տեսնում եք խոսում է, որ ցանկություն ունի, որ օգտակար լինեն, օգնեն, որպեսզի կարողանան ուկրաինցիները դիմադրեն այդ հարձակումը, ինչ որ Ռուսաստանը կատարել է, բայց նախագահ Թրամփ ասել է, որ ինքը էլ չի ուզում այդ պատերազմին մաս կազմի եւ չի ուզում գումար տրամադրի, ուրիշ ինչ որ նախագահ Բայդենի ժամանակ խոստացել էր հարյուրավոր միլիոնավոր դոլար տրամադրեն է, նախագահը ասել է չենք մասնակցելու այդ հարցը։ Սա ներկայացնի տան դեմոկրատների ղեկավարն է, որ քննադատում է Թրամփին այս ռմբակոծման համար, ինչ որ տեղի ունեցավ Իրանում, որ ինքը ասել էր, որ սա ռումբն է միաժամանակ ինչ որ միայն Ամերիկան ունի, որ 300 ֆիտ կարող է գնալ ճանապարհին, տեսնում եք այսպես օրինակն է, որ կարող է վերացնել ամեն ինչ։ Ոմանք ասում են, սա չի հասել այդքան խորքին, որ ատոմակայանին վնաս հասցնի։ Շենքը, այդ տարածքը վնասներ հասել է, բայց ինքը ատոմակայանին վնաս չի հասել։ Ես մի դադարեցնեմ, երբ վերադառնամ դադարից շարունակեմ ծրագիրը, այդ ժամանակ պիտի Ամերիկայի մեկ բազան Կատարում ցույց ցուցադրեմ, ծրագիրը հովանավորում է Vivaldi Venues Catering հովանավորում է ծրագիրը, եթե 3 սրահներ ունի, արդյունի կնունք նշանտրեք, կարող եք կատարեք այդտեղ, նաև ամեն օր ճաշ է առաջարկում 5 հոգու համար ընդամենը $150, բայց ճաշը ավելի է, քան թե ինչ որ բերում են, ավել մարդ կարող է ուտի, բավարարվի այդ ճաշով։ Անդրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում ծրագիրը, եթե bankruptcy պիտի ֆայլանեք, եթե հրդեհ է տեղի ունեցել ձեր տանը կամ բիզնեսում, եւ նաեւ accident ունեք, զանգարեք այս հեռախոսահամարին։ Դոկտոր Թավանսի հովանավորում է ծրագիրը, սա աչքի վիրահատող բժիշկ է, 31 տարի փորձառությամբ, գտնվում է Ջաքսոն փողոցի վրա է գտնվում, սա հեռախոսահամարն է, ժամադրություն վերցրեք իրեն հանդիպելու համար։ Court Furniture հովանավորում է ծրագիրը, Euclid եւ Central-ի հատման կետում է։ Ամերիկայով խանութ ունի Court Furniture, նոր մատրես, եթե պիտի գնեք, գրասեղան աթոռներ այստեղ այցելեք։ Court Furniture-ը գտնվում է, ասացի, Glendale-ում, Orange County-ում Euclid եւ 405 freeway-ի ճիշտ հատման կետում է գտնվում, նաեւ Santa Ana-ում խանութ ունի եւ Ամերիկայով մեկ խանութներ ունի, 100 խանութ ունի Court Furniture-ը։ Raffi's Market հովանավորում է ծրագիրը։ Իրենք պատրաստի ճաշ ունեն, եթե դուք ժամանակ չունեք պատրաստելու, կարող եք վերցնել Raffi's Market-ից։ Դոկտոր Իբրահիմի հովանավորում է ծրագիրը։ Եթե թաթի վրա թաթի տակ վերք է լինում, քայլում եք շնչասպառ եք լինում, հեռախոսեք այս հեռախոսահամարին։ Glendale-ում 616 East Glenox փողոցի վրա է գտնվում։ Սոնաֆե տարիցների կենտրոնն է հովանավորում ծրագիրը։ Իրենք բաս ունեն, մինի բաս ունեն, ձեզ կտանեն այս տարիցների կենտրոնը ու հետ կվերադարձնեն։ Հեռաձայնեք անպայման։ Անաշի գիֆտն է հովանավորում, ձեզ առաջարկում այս սուրճ պատրաստելու գործիքը, ինչ որ տեսնում եք այստեղ ապակիից։ Եթե անաշե կարող եք գնալ ընդամենը գինը իջեցրեն են $9.99 եւ նաեւ նվերը պիտի գնեք, ձեզ համար մի բան պիտի գնեք, այցելեք անաշե gift կվերադառնա։ Ինձ հիշեցնում են, որ ժամը եկել է իր ավարտին, ձեզ կհանդիպեմ վաղը, մի շնորհ հանդիպում։